եթե այսպես շարունակվի, Հայաստանը աշխարհ քաղաքական քարտեզից կարող է վերանալ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կողմից նշված ԵԱԿ-ին, ապա նա բարոյական իրավունք ունի նույնիսկ արտաբերելու երաբլուր անունը իր կեղտոտ բերնով։ Ով նման բան ասում է, կներեք, ղալատ է անում։ Երբեք հանձնվել, վնգստալ ու ասել անելանելի է վիճակը, չի կարելի։ Միթե պարզ չէ, որ նախապատրաստում են այս հայրենադավերը, ցեղասպանություն են նախապատրաստում։ Ես չեմ ուզում պատերազմ, բայց պատերազմը անխուսափելի է, անկախ ամեն ինչից, եւ մենք պետք է սառնասրտորեն պատրաստվենք եւ կրծքով դիմավորենք այս խնդիրը։ Որտեղ են փախնելու? Երևան մոլ, Դալմա մոլ, ինչ որ մի այլ մոլ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի աղավարում հրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Պարոն Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը նախորդ չափատի իր տված հարցազրույցում ասաց, որ 44 օրյա պատերազմի ժամանակ միջազգային հանրությունը չարձագանքեց ինչպես հարկն է, որովհետև դե COVID էր, հա, կորոնավիրուսը էր ամբողջ աշխարհում տարածված։ Որքանով է այս թեզը, այսպես ասած, ընդունելի, երբ ԱՀԿ-ն, հա, ճիշտ նույն ժամանակաշրջանում հայտարարում էր, որ աշխարհում համաճարակ է եւ պետք է պատերազմները կանգնեցվեն, ընդհատվեն, մինչեւ ստեղծված իրավիճակն ավարտվի։ Ու գիտեք, առհասարակ իմ համար միշտ շատ դժվար ու տհաճ է մեկնաբանել այդ ԵԱԿ-ի այդ բարբաջանքները, հա, որովհետև տեսեք, նախ ասեմ, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Այո, հայտարարվել էր պանդեմիա, կատարվում էին ինչ-որ վիշապային գործողություններ ամբողջ աշխարհում, ընդ որում ոչ միայն Հայաստանում, եւ մեր երկրի առողջապահության ոլորտի պատասխանատուները եւս փորձում էին այդ վիշապային միջոցառումները որքանով հնարավոր է կիրառել, մեր երկրում կիրառել, ну, իհարկե նրա դա քաղաքական ենթատեքստ ուներ, թե ինչպես էին նրանք այդ բոլոր միջոցառումները օգտագործում, բայց անդրադառնալով այդ ձեր կողմից նշված թեզին, ասեմ, որ միջազգային հանրությունը չարձագանքեց պատշաճ, որովհետև միջազգային հանրության մոտ, իսկ ասելով միջազգային հանրությունը, ես առաջի հերթին նկատի ունեմ կոլեկտիվ արևմուտքը, միջազգային այդ հանրության մոտ, այդ թվում նաև միջազգային կազմակերպությունների եւ այլն, կար կոնսենսուս այն ամենի նկատմամբ, ինչը պետք է կատարվեր, եւ դրա ամենավառ ապացույցն է այսօր այն, որ ԵՄ-ն, Եվրոպական Միությունը, անտեսելով փաստացի, անտեսելով մեր դժբախտաբար մեր հարևան այդ չարորակ պետական նորագույացության ցեղատեսակների այդ բարբարոսների արարքները մեր գերի ընկած զինվորների հետ, նրանք նոր գազամուղ են բացում, հայտարարություններ են անում, որոշ եվրոպական առաջնորդներ նույնիսկ գովասանքի խոսքեր են խաղում այդ պետական նորագույացության ղեկավարին, հա, կատակում են, շատ հենց Ուրսուլա ֆոն դեր Լայնը $1,000,000 ժպիտով դիմավորում է, զրուցում է հետ եւ այլն, այնինչ եթե նման բան արվեր օրինակի համար մեր դաշնակից Ռուսաստանի կողմից, դուք ինձ թվում է պատկերացնում եք, թե ինչ կարգի վայնասուն կբարձանար բոլոր այսպես ասեմ, քաղաքակիրթ աշխարհի ԶԼՄ-ներում, ինչպես կդատապարտեն եւ այլն։ Այսինքն հիմա այսօր են դատապարտում որոշ եզակի, հա, ԶԼՄ-ներ, օրինակ տեսել եմ, Ֆրանսիան է դատապարտել, բայց գործունք հայլեր չկան, սա էլ հետ կորոնավիրուսային, այսպես ասած, սինդրոմ է։ Ոչ, այստեղ գործունք հայլերի խնդիրը չէ, ես պարզապես հարգելի հրան ցանկանում եմ հիշեցնել մեկ անգամ եւս, հա, երբ որ 2004 թվականին
այդ ցեղատեսակի մի ստահակ իրան զինվորական համարող սպանեց իմ մանկության ընկեր, իմ համադասարանցի Գուրգեն Մարգարյանին, և մեր պետությունը պատշաճ արձագանք չտվեց այդ ամենին, հա, ու ասենք այդ որ գնացին լոլիկներով սկսեցին խփել Հունգարիայի, երբ որ արտահանձնեցին Ադրբեջան, հա, Սաֆարովին, սկսեցին լոլիկներով հարվածել, ինչ որ ակցիա կազմակերպեցին, երկրի ղեկավարը հայտարարեց դիվանագիտական կապերը խզելու մասին, ինչ որ շատ ինձ խորհրդավոր անվտանգության խորհրդի ժամանակ, այն ժամանակ ԱԱՑ-ի պետին ասես, դուք կմնաք, ես ձեր համար հայտարարություն ունեմ, այսինքն ինչ որ շոու կատարվեց, եւ որը չունեցավ իր դրամաբանական ավարտը, հա, որ մենք ցանկանայինք, այնինչ դա ես գտնում եմ, դա ուղերձ էր հայերին, որ այդ ամենի ինչ որ տեղի ունեցավ, մեր թշնամիների կողմից ուղերձ էր, որ մենք ձեզ սպանելու ենք, մենք ձեզ ոչնչացնելու ենք, եւ նաեւ եվրոպական երկրի, ԵՄ-ի անդամ երկրի արձագանքը եւ արվածքայլը եւս ուղերձ էր, թե ինչպես նրանք արձագանքեն, այսինքն գումարային եւ ֆինանսական հետաքրքրությունները գերակշռեցին բարոյականը, եւ մենք դրանից դասեր չքաղեցինք, առնվազն մեր երկրի ղեկավարությունը եւ այսպես կոչված քաղաքական էլիտան, ես այնտեղ էլիտա չեմ տեսնում, բայց այդպես են ընդհանրապես մեկ շաբաթ առաջ սարսափելի տեսանյութ հրապարակվեց, հա, ադրբեջանական մամուլի կողմից, թե ինչպես էին գնդակահարում մեր զինվորներին, դրանից ոչ միայն դասեր չքաղեցինք, այլ հանրության արձագանքն էլ, հա, առաջին երկու օրն էր ինչ որ այսպես ասած ցնցված էին, եւ նորից բոլորը վերադարձան իրենց բնականոն հունին, ինչպես սա հասկանալ, հա, ընդ որում որ մեր տղաներին գնդակահարել են, շատ ավելի վաղ ռազմական գործիչներ, փորձագետներ այդ մասին արդեն իսկ ասում էին, որ սա ուղղակի ԱԹՍ-ներով, ԱԹՍ-ների հետևանքով զոհվածներ չեն, այլ կոնկրետ գնդակահարվածներ են։ Իդեք նախ ասեմ, որ դա ես կարող եմ ասել, որ այդ ահասարսուր տեսարանը ամենևին էլ ամենադաժանը չէ, կան բազմաթիվ տեսարաններ, որոնք այդ ստահակները տեղադրում են իրենց Telegram կայքերում, հա։ Խնդիրը գիտեք ինչու՞ն է, մեծ հայ գրող Հովհաննես Թումանյանը ասում էր, որ ներսից ենք փչացած, որ ասում եք մեր հանրության արձագանքը եւ այլն, մեր ներսից ենք փչացած եւ ներսից է լինելու փրկությունը, ես իր այդ լիովին համամիտ եմ, մեծ հայը լավ ուսումնասիրել էր ըստ երևույթին մեր ազգի առանձնահատկությունները, հա, ինչպես եւ եթե դուք հիշում եք անգլիացի այդ հետախույզը, այդ հայտնի Լորենս Արաբիացին, նա շատ ցինիկաբար, բայց շատ բավականին լուրջ եւ ճշգրիտ դիպուկ նկարագրում է հայերին, եւ նա նկարագրում է հիմնավորելով, թե ինչու են հայերը վտանգ ներկայացնում իրենց համար եւ իրենց դաշնակիցների համար։ Եվ գիտեք, այսօր այն մեր հանրության այն հատվածը, որը իրոք մտահոգված, իրոք փորձում է որևիցե մի բան անել, այդ հատվածին մարգինալ են համարում, որովհետեւ մեծ հատված իր ճնշող մեծամասնությունը, գիտեք, այսպիսի լավ խոսք կա էլի, նու դա կներեք, ես իհարկե երբեք փողոցային սլենգի եզրեր չեմ օգտագործում, բայց մենք նմաններին թե բանակում, երբ ծառայության ժամանակ, թե ինստիտուտում սովորելու ժամանակ, հա, թե հետո հետագայում աշխատանքի ոլորտում, մենք նման հայերին կոչում էինք հարմարիկյաններ, այսինքն այդ հարմարիկյան եզրներ, որ ու վերջերս եւս իմ շատ լավ մարտական ընկերը
եւս այդ եզրը օգտագործեց նկատի ունենալով ճնշող մեծամասնությունը, որը տարապում է բազմաթիվ առատներով։ Մենք ոչ մեկս, ոչ ես, ոչ դուք, մենք սուրբ չենք, մենք է մեր առատները ունենք, մի գուցե վատ կողմերը ունենք, բայց գիտեք, քաղկենիությունը, եսամոլությունը, եսասիրությունը, դա ու սեփական օգտի շահի մասին մտածելը չափից ավելի բերեց նրան, որ այսօր նույնիսկ մեր երեխաներին, երբ որ գնդակահարում են, մարդիկ շարունակում են անցկացնել իրենց առօրյան, որովհետև դա իրենց երեխան չէ։ Նաթ վերջերս Facebook-յանի մեջում կիսվել էի մի հայտնի գերմանացի փիլիսոփայի խոսքերով, նա ասում էր, որ ոչ մեկ չի հասկանա ինչ է պատերազմը, մինչև իր որդուն չուղարկի պատերազմ։ Այ հիմա այդ նույն իրավիճակն է, հա, որ մեր հանրությունը շատ սառն է վերաբերվում, շատ անտարբեր է ինչ-որ տեղ վերաբերվում, իսկ էմոցիոնալությունը կարծես թե տրենդի շարքից է դարձել, հա, այսօր ցույց տվեցին, վայ, բոլորը Facebook-յան ինչ-որ գրառումներ կատարեն, հաջորդ առավոտ գցեն ինչ-որ նկար, որտեղ նրանք հանգստանում են խուրգադայում, կամ ինչ է նրանց ընթրիքը, կամ եւ այլն, հասկանում եք, դա արդեն իսկ արատ է, արդեն դա շատ խորը արմատավորված է, եւ ես հասկանում եմ, որ այդ արատից մեր ժողովրդին բուժելը լինելու է շատ ցավոտ, շատ արունալի եւ շատ ցավոտ, որովհետեւ մենք արդեն իսկ հասել ենք այն իրավիճակին, երբ, գիտեք, հիվանդին, երբ որ արդեն, ասենք, քաղցկեղի կամ որովիցե մի այդ քաղցկեղ չասեմ, X հիվանդությունը, որ ունի փուլեր, հա, եւ վերջի փուլերում, երբ որ արդեն գրեթե անբուժելի է կամ բուժումը հնարավոր է վիրահատական միջամտությամբ, բայց հաջողության տոկոսայնությունը 50%-ը 50%-ի է, այն մենք հիմա այդ վիճակում ենք, իրահատական միջամտություն է պահանջվում ու շատ արագ է, որովհետև այդ միջամտությունը պահանջվում, որովհետև ամեն յուրաքանչյուր օր, ժամ, րոպե մենք կորուստներ ենք կորում, կորուստներ ենք կրում դիվանագիտական ասպարեզում, կորուստներ ենք կրում տնտեսական, կորուստներ ենք կրում, ամենակարևորը, անդառնալի կորուստներ ենք կրում մարդկային, եւ իմ համար ոչ միայն անհասկանալի է, իմ համար արդեն շատ լավ հասկանալի է, թե ինչու է այս ժողովրդի միստվար զանգված անտարբեր։ Ես չեմ խորշի ասեմ, որովհետեւ այդ ստվար զանգվածը պարզապես թքած ունի ինչ կլինի երկրի հետ, որովհետև այդ ստվար զանգվածը պատրաստվում է կամ պատրաստ է լքել երկիրը, փախչել, թուրքի հետ ապրել, թուրքի դեմը չոքել, ծնկներին կանգնել, թուրքի պատվերը կատարել, թուրքի հետ բիզնես անել, թշնամու հետ, հասկանում եք, դա այդ հատվածն է, ես այդպես եմ համարում։ Հիվանդը հայտնի է ախտորոշումը եւս, ովքեր են լինելու բժիշկները, հա, որովհետեւ մենք այս գոնե պատերազմից հետո տեղի ունեցող իրադարձություններին տեսանք, որ ժողովրդին, այսպես ասած, համախմբող, առաջնորդող այդպես էլ չի գտնվում, որովհետեւ հիմնական անդիմության նախաձեռնություններն էլ, այսպես ասած, հաջողություն ըստ էության մինչև այս պահը չունեցան։ Գիտեք, ես չգիտեմ, դուք ասելով ընդդիմություն ում նկատի ունեք, որտեվ մեր իրականության մեջ, հայկական իրականության մեջ, հայքի եւ Արցախի ընդդիմությունը դա շատ խայտաբղետ եւ լայն հասկացություն է, հա, կոպիտ ասած, ռուսը սենց ասացված կունեի, այսօր ընդդիմության ոլորտում կաժդի սուսլիկ ագրանոմ էլի, բոլորը իրենց առնվազն առաջնորդ են համարում, բոլորը իրենց ընդդիմադիր են հրճակում, բայց արի ուտես, որ իրենց ընդդիմադիր հրճակացների ճնշող մեծամասնությունը, չեմ ուզում տոկոս ասեմ, որ շատ տխուր չհնչի, հա, նրանց գործունեության մեջ մենք ընդդիմադիր գործունեություն փաստացի չենք տեսնում, ավելի շատ
կարելի ասել անդրադառնալով նախորդ սլենգային եզրին, այսպես ասենք, ընդդիմության դաշտի հարմարիկյաններ են նրանք դարձել, և դրա վառապացույցներից մեկը այն էր, որ այս վերջի համայնքային ընտրությունների ժամանակ, դա իհարկե իմ համար շոկային էր, երբ որ Սիսիանում, Իշխանասարում քրքին ձայները տվեցին այս հայրենադավ խմբավորման ներկայացուցիչներին, հա, Իշխանասարում, պատկերացնում եք, Սիսիանում, երբ որ թշնամին կանգնած է և… դեպքից եղել էր։ Դա արդեն բացատրություն չունի, դա ես գտնում եմ, որ բացատրություն մենք տարբեր կասկածներ կարող է ունենանք, հնարավոր է մարդկանց, չգիտեմ, ինչ-որ դեղորայք են տալի կամ սննդի հետ, կամ ջրի հետ, կամ օդի մեջ են ինչ-որ մի բան սփռում, ես չեմ կարող ասել, որովհետև ողջամիտ մարդու բանականության մեջ դա չի տեղավորվում։ Այնուամենայնիվ, պաթոլոգիա է, կրկին պաթոլոգիա է, բայց այդ մարդիկ դժբախտաբար կազմում են մեր հասարակության մի մաս, և մենք իրավունք չունենք ոչ խռովել նրանցից, ոչ հրաժարվել։ Լուսահոգի տատիկս ասում էր, դենքցելու չի դենքցենք, փոխելու չի փոխենք, վաճառելու չի վաճառենք, մերն են։ Ես ի սկզբանե, դու գիտեք, միշտ մշտապես դեմ եմ եղել, որ հանրությանը, այսպես կոչված ընդդիմությունը մի պահ եղավ, սկսեցին բաժանել օգտագործելով ոչ հարիր որակավորումներ, հիշում եք դուք, հա։ Ես միշտ դրան դեմ եմ եղել, մենք ունենք այն, ինչ ունենք, ու դա մեր մեղավորությունն է, գիտակից հատվածի մեղավորությունն է, որ մենք միգուցե լավ չենք աշխատել, մենք միգուցե լավ չենք բացատրել, մենք միգուցե մենք ինչ-որ սխալներ ենք արել, որ թույլ ենք տվել իշխանության մեր երկրում գան հայրենադավեր, կամ գան նրանք, ով բերեց այս հայրենադավերին, աճեցրեց և կապեց մեր գլխին, կոպիտ ասած, բայց մենք իրավունք չունենք մեղադրել սովորական այն մարդկանց, որոնք կրկին շարնակում են ճակատագրական սխալներ անել, ու այդ ճակատագրական սխալների համար ցավոք պատասխանատու ենք լինելու մենք բոլորս, ես և դուք ներառյալ, բայց ինչ վերաբերում է ընդդիմության քայլերին, այսպես կոչված ընդդիմության, ապա ես կարող եմ ասել, որ գիտեք, նորից վերադառնամ այդ 50% բուժելուն, հա, հիվանդի, երբ որ հիվանդի լետալ, այսինքն ֆատալ ելքի հավանականությունը բարձր է, դա պրակտիկա է, և ես դա համարում եմ ճիշտ պրակտիկա, բժիշկ մասնագետները մի պրոտոկոլի նման թուղթ են գործում է բոլոր բուժհաստատություններում, որ բուժառուի հարազատները, ընտանիքի անդամները համաձայն են, որ կատարվի, այսինքն միջամտություն, որի արդյունքում կարող է և հիվանդը ողջ չմնալ, այսինքն մահանալ, չդիմանալ կամ տարական, չդիմանալ վիրահատության, ծանրությանը և այլն։ Նրանք ստորագրում են այդ թուղթը, համաձայն, որի նրանք, այո, նրանք համաձայն են, նրանք գիտակցում են, նրանք տեղեկացված են, որ հավանականությունը բուժվելու կամ ողջ մնալու 50-50% է, այսպես, հա։ Հիմա տեսեք, մեր հանրությանը, այսպես կոչված ընդդիմությունը, երևի 10 անգամ այդպիսի թուղթ տվեց, մենք ստորագրեցինք բոլորս, որ այո, համաձայն ենք, 10 անգամ թուղթ տվեցին, որ ստորագրեն, որ վիրահատեն ու չվիրահատեցին։ Հիմա արդեն հիվանդը այն ծայրահեղ ծանր վիճակում է, կոմայի մեջ է, փաստացի, չկա, պետությունը գոյություն չունի, չի գործում անվտանգությունը։ Բայց կոմայից դուրս գալու նշույլներ եղան սեպտեմբերի 13-ի դեպքից հետո, հա, մենք տեսանք վերջապես այն կրիտիկական զանգվածը, որի մասին 2 տարի անընդհատ ասվում է։ Ինչ եղավ այդ գիշեր, պարոն Գրիգորյան, որ կրկին ոչինչ չեղավ, հա, դուք ևս այնտեղ եք և հիշում եք, թե ինչ զանգված էր, մարդիկ ինչքան էին, այսպես ասած, բորբոքված, ու գիշերը 4-ին գնացին տուն։ Գիտեք, ես այս թեմայով մի անգամ խոսել եմ արդեն և կրկին կանրադառնամ, տեսեք,
մինչև ձեր հարցին պատասխանել, ես երկու նկատառում պետք է անեմ, հա, տեսեք, այդ որ թուղթը տվեցինք, մեզ տվեցին թուղթ, մենք ստորագրեցինք, դա և ընտրություններն էին, վերջի, որին ես կտրականապես դեմ էի, որ այսպես կոչված ընդդիմադիրները մասնակցեն, հա, ինչևից է, քանի անգամ, հետո սկսվեց չգիտեմ, դիմադրության, չէ, փրկության, հայրենիքի փրկության շարժում էր, դիմադրության շարժում, այդ ամեն մեկ է պայմանականորեն կոչենք թուղթ վիրահատության համար, հա։ Եվ վերջում մենք արդեն նկատեցինք, ես ձեզ ասեմ, որ մինչև այդ սեպտեմբերի 13-ի, 14-ի դեպքերը մենք նկատեցինք, որ ամեն ինչ այնպես հարդ չէ և նամանավանդ այսպես կոչված դիմադրության այդ, դիմադրության շարժման այդ, ես դա կոչում եմ ոչ թե դիմադրության շարժում, կոչում եմ լաոյություն անել, այդ լաոյության արդյունքներ, որ մարդկանց ոգևորեցին, դուրս բերեցին փողոց, երեք ամիս առնվազն քայլեցրեցին, և վերջում ասեցին գնացի, հա, ցույց տվեք ձեր ձեռքերը, չեմ տեսնում ձեր լույսերը, չգիտեմ, տեսեք, թե ինչ կամ շատ ենք, տեսեք, թե ինչ ուժեղ ենք, տեսեք, թե ինչ գեղեցիկ ենք, պատրաստ եք, վճռական եք, չգիտեմ, նման ինչ-որ պոպուլիստական համեմունքներով և այլն, մարդկանց պարզապես ես դա համարում եմ, ես ձեր եթերում մի անգամ ասել եմ, որ դա համարում է արևմտյան պրոյեկտ, բայց դա արդեն իսկական հայտ դարձավ, որ փորձում էին մարդկանց ցասումը կամած, այսինքն մաշեցնել այդ ցասումը, դուրս թողել հավաքված, այսինքն գոլոշին, այսպես ասած, դուրս թողել, որպեսզի հանկարծ Աստված մի արասե, որևիցե մի իրական գործողություն տեղի չունենա, որովհետև կա գծած պլան և հանկարծ այդ պլանի շեղում տեղի չունենա, հանկարծ անկանխատեսելի չգան ինչ-որ խումբ մարդիկ, որ իրոք ցանկանում են իշխանափոխություն անել, որոնք իրոք կգնան վճռական քայլերի, ընդդիմությունը ավելի շատ պետք է ձեզ ասեմ, որ պայքարում էր ոչ թե իշխանության դեմ, այսպես կոչված ընդդիմությունը, այլ պայքարում էր նրա դեմ, որ չձևավորվի իրական ընդդիմություն, նրանք անում են բառացիորեն ամեն ինչ, որպեսզի իրական ընդդիմադիրները, ով հակված է, ով վճռական է, ով կարող է իրավիճակ փոխել, այսինքն շեղել այս դավադիր պլանի իրականացումը, նրանք ամեն ինչ անում էին, որպեսզի այդ մարդիկ ասպարես դուրս չգան։ Բայց միշտ է ասվել, հա, արեք ավելի լավն արեք, մենք էլ գանք ձեր կողքին կանգնենք, ոչ մեկին չէր խանգար։ Շատ դուք հիմա դուք կրկնում եք նրանց թեզը, բայց ես մի հատ հարց տամ էլի, երբ որ շատ հեշտ է նման բան ասել, երբ որ դու տիրապետում ես մեծ ռեսուրսների և ընդդիմադիր ԶԼՄ-ների գրեթե 100%-ին, հասկանում եք, երբ որ նման իրավիճակ է ստեղծվում և դու ասում ես կարում եք, արեք կամ, իսկ կներեք, մենք ձեզ ինչի համար ենք ձայն տվել, ինչու համար ենք մենք ձեզ թույլ տվել, որ դուք մտնեք խորհրդարան, այդ հարցին ոչ մեկ չի ցանկանում պատասխանել, եթե դա մեր ժողովրդի լեզվով ասած, եթե կցել եք ժողովրդին, բարի եղեք, ասեք, գիտեք, հարգելի ժողովուրդ, մենք ձեզ կցել ենք, այո, մենք ձեզ օգտագործել ենք, մենք մտել ենք խորհրդարան, է շատ է, որ ասեցինք կմտնենք, որպեսզի փոխենք, մեզ հիմա նորմալ է, պրոցես է, մենք փոխել ենք, մտափոխվել ենք, մի հատ է կարող են վկայակոչել, ասենք, Չերչիլին, ասել նույն Չերչիլը ասում էր, ով չի փոխում իր կարծիքը, նա հիմար է, օրինակի համար, բայց նման բան չի արվում, ամսի 13-ին, երբ որ հավաքվավ այդ հոս բազմությունը, ես էլ էի այնտեղ, իմ մարտական ընկերներն է շատերս է, ու այնտեղ վճռական տրամադրված մարդիկ շատ կային, բղաներ, ես էլ էի վճռական տրամադրված, ու ես չգիտեմ դուք նկատեցիք թե ոչ, ես հենց ամենաառաջի շարքում, ես քանի անգամ բանախոսներին նկատողություն արեցի շատ բարձր տոնայնությամբ և ասեցի բավարար է խափեք, բավարար է մտավոր ձեռնաշարժությամբ զբաղվեք, ասեցի վերցրեք իրանցից ռոսափողը,
Հիմա ձեր առաջարկը ո՞րն էր՝ դարպասները կոտրել, մտնել ներս։ Գիտեք, արդեն ինչ պետք է անեին, որ չարեցին, հա։ Ռուսական լավ գործող, լավ ասացված կասմա Պոսլի դրակի կուլակամին իմաշուտ, թե ինչ էր իմ առաջարկը, դա եթե մենք այդ պահին մենք չհաջողեցինք, մենք չհաջողեցինք, ես հիմա չեմ պատրաստվում բարձրաձայնել, թե ինչ էր առաջարկը կամ ինչ ենք մենք այնտեղ փորձում անել, հա, բայց այնուհանդերձ ինչ պիտի անի այսօր ընդդիմությունը, որ չի անում, հա, ի սահմանադրական ճանապարհը ասում են այդ 18 պատգամավորի ստորագրությունը, դե լավ, դա այդ լուրջ խոսեմ, ուրիշ սցենար տարբերակ չի առաջարկվել, դա սցենար չի, դա դավադրություն եմ ես համարում, դա դավադրություն էր, որը ի սկզբանե միտված էր կրկին ժողովրդի ցասումը, թե շեղել հիմնական նպատակից եւ ուղղորդել դեպի իրենց հարմար, իրենց ցանկալի ուղությամբ, ինչը ես սրիկայություն եմ համարում, եւ ես նաեւ համարում եմ, որ այն մարդիկով այսօր, այսօր հասական պահին դեռևս ցանկ շարունակում եմ մտածել սեփական քաղաքական դիվիդենդների մասին, հա, ես նրանց էլ եմ սրիկա համարում, լինեն դա ով ուզում է լինի ընդդիմադիրներից, որովհետև երբ որ ինքնաթիռը ընկնում է, առաջի դասով թռնելու ու էկոնոմ կլասով թռնելու կռիվ չեն անում, ինքնաթիռն է ընկնում այսօր, ընկնում ենք ծովը բոլորս, բայց բաղադրատոմսը ո՞րն է այս վիճակից դուրս գալու, ինչ պիտի անեին, եթե սահմանադրական ճանապարհ չեք տեսնում, ապա սահմանադրական ճանապարհ ես չեմ տեսնում արդեն 2 տարի, եւ ես բազմիցս դրա մասին խոսել եմ, նորից պետք է կրկնեմ, եթե ընդդիմադիրներին այսպես կոչված թվում է, որ նրանք այսպես լուր ու մունջ, ոնց որ հիմա, հա, լուր ու մունջ նստած են, եւ ամեն ինչ կկատարվի, եւ հետո նրանք այդ ալիքը կհեծնեն կրկին եւ կգան իշխանության եւ կասեն, դե ոչինչ, եկեք հիմա ստացվեց, եկեք հիմա սխալը փորձենք ուղղել, եւ այլն, նրանք սխալվում են։ Նույնը մենք ունեցել ենք 100 տարի առաջ, ես եթե չեմ սխալվում, ձեր եթերում ասել են, որ մարդիկ ասում էին, թող Հայաստանը լինի 10,000 քառակուսի կիլոմետր, բայց մենք լինենք ղեկավարը։ Այսօր մենք օրհասական վիճակում ենք, Թուրքիան եւ Ադրբեջանը հենց հիմա Նախճեվանում անցկացնում են զորավարժություններ, որոնք շարունակվելու են մինչև ամսի 15-ը, 14-ին ավարտվելու են, նրանց հատուկ ջոկատայինները։ Թուրքիայի նախագահն թուրքական ալիքներում հրապարակվում է մի քարտեզ, որում Հայաստան գոյություն չունի։ Ես ես վերջի օրերի բան եմ ասում։ Թուրքիայի սուլթանը հայտարարում է, թող ոչ մեկ չմտածի, որ Թուրքիայի հորիզոնները սահմանափակվելու են 780,000 քառակուսի կիլոմետրով։ Այսինքն ինչին են սպասում, ում են սպասում, միթե այդ ամենը մեր այսպես կոչված ընդդիմադիրների համար ուղերձ չէ, թե ինչ է պատրաստում այս ժողովրդի նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ։ 3-4 օրը Իսրայելի պաշտպանության նախարարն է գալիս Բաքու, 3 Թուրքիայի պաշտպանության նախարարը, եւ նրան հետևում են Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարարությունը։ Ակնհայտ է, որ մեր շուրջը երում է, ինչ որ գործողություններ են կատարվում, մեր ժողովուրդը ոչինչից տեղյակ չէ, ավելին զբաղվում են իրենց գործերով, հաճախում են խանութներ, մոլեր եւ այլն, կաֆեներ, նրանք նման են մի հոտի, իսկականից ասո հոտի, որը անպաշտպան կանգնած է, գիշատիչները շուրջը հավաքվել են, նրանք դեռ արածում են։ Պարոն, այս դեպքում ինչ պիտի աներ տիտղոսային ընդդիմությունը, հա, իրենք էլ են հարցազրույցներ տալիս, բացատրում, իրենց մտահոգությունները բարձրացնում, ասուլիսներով են հանդես գալիս, հայտարարություններով են հանդես գալիս, ինչ անեին, դուրս գային ինչ-որ մի քանիսի գլուխը ջարդեին, որ հարց լուծվեր, ինչ էիք ակնկալում։ Գիտեք, եթե ես պետք է ասեմ իրենց, իրենք ինչ պիտի անեն, ուրեմն նրանց մենք սխալվել ենք, որ նրանց կոչել ենք կամ տիտղոս ենք տվել որպես ընդդիմություն, անձամբ ես համարում եմ, որ Հայաստանում այլևս ընդդիմություն գոյություն չունի, կա հայրենադավ իշխանություն եւ կա իշխանության գործընկերներ ընդդիմադիր դաշտում, դա իմ անձնական կարծիքն է ու շատ շատերի, այդ թվում նաեւ իմ մարտական ընկերների։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ պետք է անեն, հա, գիտեք, ես
ասել եմ եւ նորից կրկնում եմ, եթե այսօր մեկը կարողանա իրավիճակ փոխել, դա մեր զինվորականներն են, այսինքն այն սպաները, որոնք դեռ մնացել են սպա, ցավոք այսօր մեր պաշտպանության ոլորտում ոչ ճնշող մեծամասնությունը բարձրագույն ստվում է կենտրոնական շտաբինը, որ միանշանակ այն որ պատիվ են տալիս Սուրեն Պապիկյանին եւ այլն, ու ոչ միայն Սուրեն Պապիկյանին, բայց իրենց հետ ոնց է հույս կապում։ Ես իրենց հետ հույս չեմ կապում, որովհետեւ պետք է մենք պետք է իրատեսենք հրանտ։ Մենք պետք է հասկանանք, որ այդ մարդիկ շատ լավ գիտակցում են, որ իշխանապահությունից հետո նրանց ուսադիրները գնալու են արկղ լավագույն դեպքում, իսկ վատագույն դեպքում նրանցից ոմանք դատվելու են պետական դավաճանության եւ երթումը խախտելու։ Միքայել Արզումանյանը վառ օրինակ։ Միքայել Արզումանյանը գրպանը գցեցին փաստորեն Շուշիին հանձնելը։ Միքայել Արզումանյանի գրպանները այնպես պինդ կարած են, որ նրա գրպանը ոչ մի բան գցել չի լինի։ Ես դրա մասին բազմիցս արտահայտվել եմ հրապարակավ։ Միքայել Արզումանյանը փառահեղ, փառապանց գեներալ է հայկական բանակի, ունիկալ իր ոլորտում, ունիկալ գործիչ է, ռազմական գործիչ է, եւ Միքայել Արզումանյանին մեկուսացնելը մեր թշնամու ռազմական ագրեսիայից 2-3 օր շուտ եւս ես համարում եմ պլանավորված դիվերսիա հայկական երկու պետությունների նկատմամբ, որովհետև Միքայել Արզումանյանը դա այն մարտական գեներալն է, որ նույնիսկ այս իրավիճակում, այս սուղ միջոցներով եւ բավականին անկում ապրած մարտական ոգով նա կարող էր այնպիսի պաշտպանություն կազմակերպել, որ թշնամու ատամներից բավական շատ ատամներ պակաս էին, հա։ Ինչ վերաբերում է մնացածին, որ դուք ասում եք, ես հավատում եմ, որ հայոց բանակում կան արժանապատիվ սպաներ, եւ օգտվելով այս առիթից ես կրկին պետք է դիմեմ արժանապատիվ սպաներին, որ եւ ասեմ, որ այսօր իրավիճակը կարող են ուղղել միայն նրանք։ Ես ասել եմ եւ նորից կրկնում եմ, այսօր ցավոք մեր երկրում պարզվեց, որ դավաճանությունը, դավադրությունը եւ քաղաքական չակերտավոր պրագմատիզմ ու դիվիդենդները գերադասվում են երկրի փրկությանը։ Ուստի պետք է մենք փաստենք եւ արձանագրենք, որ այսօր փաստացի երկրում չկա անդիմություն, կան անդիմադիր գործիչներ, կան անդիմադիր գործիչների ոչ համակարգային, ասենքան ռուսերը ինչպես ասում են, վնե սիստեմնա ապոզիցիա, դա ես եմ, դա իմ ընկերներն են, դա շատ այլ գործիչներ են, կան խմբեր գործիչների, որոնք չեն պատկանում որևիցե կուսակցության, հա, բայց եթե համակարգային ընդդիմության մասին ենք խոսում, ապա ինձ թվում է Հանրապետության երկրորդ նախագահի վերջին ելույթը եւս վկայում է նրա մասին, որ այդ ընդդիմության վրա այլևս հույս դնել պետք չէ, այլ պետք է շարժվել առաջ, պետք է շատ արագ ու շատ կտրուկ փորձել երկիրը հանել այս, մենք այսօր շարժվում ենք դեպի ֆիզիկական արդեն ոչնչացում, եթե այսպես շարունակվի, Հայաստանը աշխարհակաղակական քարտեզից կարող է վերանալ։ Ես դրա մասին խոսել եմ ուղիղ 1 տարի առաջ, ես ձեզ, երբ որ դուք հրապարակում գրեթե միակ ՍԼՄ-ի ներկայացուցիչն էի, ով հարցազրույց վերցրեց ինձնից, եւ ես ասացի, որ այ ամենը գնում է սրան, եւ այսօր ժամ շուտ մենք պետք է գործենք։ Ես դրա համար դիմում եմ թե մեր սպաներին ու հավատացնում եմ, որ այն մարդիկ, ում ժողովրդին լեզվով ասում են կրվող տղաներ, մեր ֆիդային տղաները, նրանք են, նրանց սատարկը կանգնեն։ Մենք քանի անգամ մենք ընկերներով, համախոհներով փորձեցինք իրավիճակ փոխել, բայց մենք չստացանք այսպես կոչված ընդդիմությունից եւ ոչ մի օգնություն, որևիցե օգնություն մենք չենք ստացել։ Միայն այդ միջոցառումների կամ այն ինչ որ տեղի էր ունենում, ակցիա էր, թե բախում էր, միայն լուսաբանել են, ինչը նրանք անում են ցանկացած դեպքում, հա, այսինքն ինչ որ ուղղորդված ուղակի օգնություն, աջակցություն մենք չենք ստացել։ Պարոն Գրիգորյան, քանի որ բոլորին այսպես ասած ախտորոշումները տվեցիք, խնդրում եմ նաև պարզաբանեք, թե հանրության այն շրջանակը, ովքեր
գտնում են, որ մեր փրկությունը ժամ առաջ հապկից դուրս գալն է եւ Ռուսաստանից, այսպես ասած, հեռանալը, իրենք որտեղ են տեղավորվում, հա, այս իրադարձությունների մեջ, եւ արդյոք նրանց առաջարկածը ինչ որ ճանապարհ ունի տանելու։ Հիմա տեսեք, ինչպես եւ մեր հանրության տարբեր հատվածներ, այդ հատվածը եւս գտնվում է մոլորության մեջ։ Այդ հատվածին մոլորեցրել են տարիներ շարունակ եւ առ այսօր շարունակում են մոլորեցնել իրենց փորձագետ, այսպես փորձագետի կոչում ունեցող զանազան, զարմանազան արևմտյան գործակալներ, փորձագետներ եւ այլն, նրանք փորձում են վկայակոչելով պատմական ինչ-որ փաստաթղթեր, լկտի ստելով, ընդ որում, լկտի ստելով եւ մանիպուլացներով, նրանք փորձում են սովորական ժողովրդին, որը ժամանակ չունի կարդալ այդ փաստաթղթերը, ծանոթանալ, որովհետեւ մեր ժողովուրդը շատ ծանր, մեծամասնության առօրյան շատ ծանր է, նամանավանդ գյուղական վայրերում, նամանավանդ աշխատավոր ժողովրդի մոտ, հա, նրանք ժամանակ չունեն նման երեկոյան ժամանակ ունենան կամ իրենց հեռախոսներով աշխատանքի ընթացքում ինչ որ սոցցանցերով, եթե ինչ որ մի բանից տեղեկանան սոցցանցերով կամ ասենք գյուղական բնակավայրերում առհասարակ միայն համեկով, հա, եւ նրանք լկտիաբար այդ միավորները, գործակալական միավորները մանիպուլացնում են, խափում են ժողովրդին, այնինչ ես համոզված եմ, որ եթե մեր բնակչությունը պարզապես, այ տեսեք, ասում են ռուսները հանձնեցին մեզ եւ այլն, հա, 100 տարի առաջ, մենք բաց են այդ չարաբաստիկ, այսպես կոչված մասկովսկի դոգովր կոչվածը, մի հատ ծանոթանան բովանդակության հետ։ Ես ձեզ ասեմ, դա որտեղից է գալի, դա գալիս է այն սկիզբը առավ այդ ամենը վատաբանելու եւ ռուսների վրա ամեն ինչ գցելու, այն ուժից, որը դեֆակտո ինքը հանձնեց Հայաստանը թուրքերին, այն ուժից, որը Ղարսի պատերի վրայի թնդանոթները տարավ հանձնեց Մուսավատիստ, այն ժամանակ նորաստեղծ մեր չարորակ, հարևան չարորակ պետական նորագույացությանը, այդ ուժը եւ շրջանառության մեջ դրեց այն լկտի թեզը, որ ռուսներն են հանձնել, ռուսներն են թողել եւ այլն եւ այլն, այսօր այդ հատվածը, որը ասում են դուրս գանք հապկից եւ այլն, նրանք պարզապես չեն գիտակցում, որ այն, որ նրանք այսօր, իսկ հապկը դուք ինձ թվում է շատ լավ, բոլորը հասկանում են, որ հապկում մենք չունենք բարեկամ երկիր, բացի Ռուսաստանից եւ Ռուսաստանի, այսպես ասենք, կցորդ Բելարուսից, որը թեև վարում է իր, փորձում է վարել իր սեփական քաղաքականությունը, բայց համենայն դեպս նա ակնհայտորեն թշնամաբար տրամադրված չէ մեր հանդեպ, ինչպես մենք կարող ենք տեսնել, օրինակ Ղրղստանի դեպքում, ես խոսում եմ նրանց ղեկավարության քայլերը, Ղազախստանի դեպքում եւ այլն, ի վերջո պետք չէ մոռանալ, որ դրանք թուրք ժողովրդներ են, միայն Ղրղստանում մոտ 5 համալսարան կա Աթաթուրքի անվան, չի մասին է խոսքը, Ղազախներին թուրքերը իրենց հիմնական պլազդարն էին համարում, դա համարել, ասում են Ազարբայանի միացյալ նահանգները 15 րոպեում կգան մեզ աջակցության, դե գիտեք ոնց, դա արդեն նորից եմ կրկնում, մենք հիմա անհեթեթությունները, եթե մենք սկսենք մեկնաբանել այդ մարդիկ, ով նման բան ասում է, նա եթե իրեն հարց տաս, գիտեք, ես մի հատ շատ հետաքրքիր բան եմ նկատել, այդ նույն բևեռականներ, այդ նույն հակահապկե, հակառուսական, հա, շրջանակներին, երբ որ նրանք մի բան ասում են եւ դու սկսում ես քննարկել եւ հարց ես տալի, որ հարցին նրանք չեն կարողանում պատասխանել, նրանք հիսերիկայի մեջ են ընկնում, նրանց սկսում են վիրավորել, սկսում են տոնայնությունը բարձրացնել, որովհետեւ պատասխան չունեն, որովհետեւ նրանք դրանից ավելը չգիտեն, նրանց ասել են ռուսներն են մեղավոր, ռուսներն են մեղավոր, ավելին ասեմ, ես նկատել եմ այս վերջերս, որ այդ հակառուսական այդ շրջանակները իրենց միջոցառումների ժամանակ Հայաստանում բարձրացնում են, մեր երկրում բարձրացնում են մեզ թշնամի երկրների դրոշներ, ինչպիսիք են օրինակ Իսրայելը, ինչպիսին է Ուկրաինան,
բարձացնել շատ լավ քաջ գիտակցելով, որ թե Ուկրաինան եւ թե Իսրայելը աջակցել են Ադրբեջանին վերջի պատերազմի ժամանակ, նրանք դա անում են։ Եվ ես պետք է ասեմ, որ այդ ամենը չի մոռացվելու, դա բարձացնողներն էլ չեն մոռացվելու, ով ուղղակի ֆիզիկապես պահել է այդ դրոշի իր ձեռքում, նրանք է չեն մոռացվելու, եթե նրանց թվում է, որ դա կանցնի, կգնա իրանց դեմքերը, կմոռանան, որովհետև բարձացնել այսօր մեր երկրում կամ Արցախում Ուկրաինայի դրոշը հավասարազոր է նրան, որ նրանք բարձացնում են Ադրբեջանի դրոշը։ Բայց իրենք որևէ մեկը այդ պղծությունը ես նորից եմ կրկնում, սա ժամանակավոր է, Հայաստանը հավերժ է, Հայաստանը ասո տված երկիր է, հայերը ասո ժողովուրդն են։ Որևէ մեկը այդ հակառուսական քայլերից չէր կաշկանդվում, պարոն Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը ուղիղ մեկ շաբաթ է, մի օր ասում է, որ փողը տվել ենք, զենքը չի տալիս դաշնակիցը, հաջորդ օրն ասում է, չէ, դաշնակից Ռուսաստանի նկատի չունեի, իսկ մյուս օրը իր հավաստի աղբյուրով, իր ընտանիքին պատկանող կայքում ասում է, էլի ռուսները զենքը չեն տվել։ Հարգելի հրանտ, գիտեք, մեր այսօրվա ողբերգական վիճակի պատճառներից մեկն է նա է, որ մենք երևի մեր պատմության ընթացքում երբեք հավուր պատշաճի չենք պատժել դավաճաններին, մենք երբեք դա չենք արել։ Օրինակ թուրքերը, գիտեք, Թուրքիայում եթե մեկը կասկածվում է կամ ապացուցել է, որ նա դավաճանել է, ֆիզիկապես վերասում են ոչ միայն նրան, այլ նրա ամբողջ ընտանիքին, որում ձեզ ասեմ, որ օրինակ Ղրղստանում նույն օրենքներն են գործում համայնքային մակարդակով, հա, ես հիշում եմ, ոնց մի հատ քաղաքական գործ չի, հենց Իսիկյուլ, իրան սպանեցին, հենց վերացրեցին, ոչնչացրեցին ազգային ժողովից դուրս գալուց, և հաշված օրերի ընթացքում նրա եղբայրներին և բոլոր արական սեռի ներկայացուցիչներին բառացիորեն սպանդի ենթարկեցին սառը զենքով Իսիկյուլ լճի ափին, ցուցադրական ամբողջ ժողովրդի դեմը, վերացրեցին ամբողջ արական սեռը իրանց ազգի, այդ մարդու ազգի։ Մեր մոտ նման վայրագություններ մենք չենք անում, բայց դա մեզ հարիր չէ որպես քաղաքակիրթ ժողովուրդ եւ քաղաքակրթություն։ Մենք հումանիտար միջանցք ենք միշտ դրամատրում։ Չէ, մենք քաղաքակրթություն ենք, օրինակ ի տարբերություն, ես պետք է ասեմ, թուրքերը դա ցեղատեսակներ են, հայերը, հնդիկները, պարսիկները, հա, չինացիները, դա քաղաքակրթություն է։ Այլ բան է, որ մենք արդեն շատ փոքր ենք, նրանց տարածքը շատ մեծ է, եւ մենք դառել ենք այսպիսի փոքր նրա պատճառով, որ մենք երբեք հավուր պատշաճի չենք վարվել դավաճանների հետ, մենք երբեք պատժի չենք ենթարկել նրանց, դրա համար օրինակ 17 թվականին առաջին նախագահն ասում էր, պահեք, տղայեք, պահեք, ես բան չունեմ ասելու, ուղիղ եթերում հայտարարում էր, այսօր հայտարարում է, որ պետք է ստորագրել, Ճապոնիան է կապիտուլացվել, ամոթ բան չկա, պետք է կապիտուլացվենք, հասկանում եք, այդ մարդիկ նաև ժողովրդի որոշ հատված, որոնք մոլորված են և նրանց հետևորդն են, ասում են, որ օրինակ Բերձորը մերը չի եղել, Շուշին մերը չի եղել, հասկանում եք, ես օրինակ կցանկանամ մի հատ իրենց հետ այսպիսի մի հատ խաղային իրավիճակ պատահի, երբ օրինակ մի տղամարդու, որը ասում է, Շուշին մերը չի եղել, մոտենան ու իր տիկնոջը ասեն, սա ձերը չի, սա մերն է, մենք տանում ենք, տեսնենք նա ինչպես կհակազդի դրան կամ կփորձի նույնիսկ հակադրվել, կամ գան իր տուն և ասեն, այս տունը քոնը չի, հասկանում եք, այդ հատվածի հետ պետք է խոսել իր նեղ անձնականի օրինակների վրա, որ միգուցե նա կարողանա պատկերացնել իր բակի, իր հողակտորի, իր ավտոտնակի, իր մեքենայի, այսպիսի շատ պրիմիտիվ օրինակները պետք բերել, որ միգուցե նրանց բորբոքված տրամաբանության մեջ ինչ-որ մի բան փոխվի, այն էլ ես համոզված չեմ, որ կփոխվի։ Պարոն Գրիգորյանի դեպ երեք Անդրանիկ Քոչարյանն էլ ասում էր, որ Եռաբլուրում թաղվածները որևէ մեկի սեփականությունը չեն,
Պաստորեն անգամ դուք այսօր որոշել եք, որ ինչքան անհաջող էակ կա այդ խմբավորումից նրանց բոլորին ցիտել, հա։ Շատ կարևոր է այս սրա վերաբերյալ ձեր կարծիքը, որտեղ ես գիտեմ դուք երաբերում շատ ընկերներ ունեք եւ 44-օրյա պատերազմի մասնակից եք նաեւ, պարոն Գրիգորյան։ Գիտեք, ես վերջի ժամանակներում ես ականատես եմ լինում շատ տխմար արտահայտությունների, հա, որ 18-ից հետո երեխան արդեն ծնողինը չէ, հասարակությանն է, հիմա դա է մի այլ կպականի այս անհեթեթությունը, ուրեմն ես ընդամենը կներեք, ես չեմ մեկնաբանում այդ անհեթեթությունները, ես պարզապես պետք է մի անգամ եւս հիշեցնեմ, որ բոլոր նրանք, ով ուղակի կամ անուղակի աջակցել է այս հայրենադավերին իրենց այս դավադրության մեջ, ստանալու է իր արժանի պատիժը առաջ Աստված, իսկ ինչ վերաբերում է ձեր կողմից նշված էակին, ապա նա բարոյական իրավունք չունի նույնիսկ արտաբերելու երաբլուր անունը իր կեղտոտ բերնով, եւ երաբլուրի մասին խոսելիս ԿՊԱ-կանները պետք է մի հատ իրենց բերանը լվան։ Ես նկատի ունեմ նրանց, ով համարում է, որ մեր տղաները զոհվել են հանուն ոչինչի, ես նրանք, ով ասելով, խոսելով մեր տղաների, մեր եղբայրների, մեր երեխաների մասին, խոսում է ինչպես կխոսեն ինչ-որ իրի մասին, հա, սեփականություն։ Եթե մեկը թույլ է տալիս իրեն մեր նահատակներին համեմատել ինչ-որ մի բանի հետ կամ նրանց մասին խոսել որպես գոյական, սովորական գոյական, հա, պետք է իր բերանը լվա մի հատ այդ սրբապիղծ էակներին, ես նորից եմ ասում, իրանց ցանկացած արտահայտություն, իրանց ցանկացած քայլ չի մոռացվելու, մենք է չլինենք, ես չլինեմ ողջ կամ իմ ընկերները, մարդիկ կան, որ այդ ամենը հիշելու են, եւ եթե նրանց դեմը չգա, գալու է նրանց ժառանգների դեմ, այնպես որ նրանք պետք է ծայրահեղ զգուշ լինեն եւ իրանց այն լկտիությունը, սանձարձակությունը, որոնք այսօր դրսեւորում են ազգային ժողովում, շնորհիվ մեր այսպես կոչված ընդդիմության, դա եւս ընդդիմության շնորհքն է, որ նրանք այսօր այսպես սանձարձակ են եւ համոզված են իրենց անպատիժության մեջ։ Գիտեք, ես երբեք չեմ սպառնում մարդկանց, երբեք իմ կյանքում սպառնացել չկամ, բայց ես ասում եմ, Աստված առաջ, ամեն ինչ գալու է ընկնի իր տեղը, ամեն ինչ, նորից եմ ասում, Հայաստանը, հայքը, Հայաստան չասեմ, որտեղ ես հայք եմ համարում այս մեր տարածքը, հավերժը, հայերը, ասո ժողովուրդն են, սա անցնելու է գնա, բայց այն դասատունները, որոնք ստիպում են, որ մեր նահատակված տղաների նկարները դպրոցի պատերից հանեն, ասելով, որ սա գերեզմանատուն չէ, այն բոլոր այդպիսի սրբապիղծերը չեն մոռացվելու, ինչ տարիքում էլ լինեն, ինչ սոցիալական վիճակում է լինեն, ինչ ընտանյական կարգավիճակում է լինեն, անկախ նրանց սեռից, անկախ նրանց տարիքից, նրանք պետք է պատասխան տան, դա չի լինելու այնպես, որ լավ սխալվել ենք, չի լինելու, դա նաև վերաբերում է նրանց, ով այսօր ենիչերությամբ զբաղված, ջարդելով իր սեփական ժողովրդին, չի ստացվելու, հասկանում եք, Հրանտ ջան, այնպես որ մարդիկ պատիժը որտեղ է լինելու, պարոն Գրիգորյան, Աստծո պատիժը ինենք, այսպես ասած, սպասելու, թե ի վերջո մենք չպետք է սպասենք այսօր, ոչինչի մենք չպետք է սպասենք, մենք պետք է գործենք, ես նորից եմ ասում, օգտվելով այս առիթից, ես պետք է ասեմ, որ եկեք մոռացեք այն նրանց, ում դուք համարում եք ընդդիմություն, ու այսօր հա փորձում եք ասել, որ ընդդիմությունը ուր է, ընդդիմություն չկա, ընդդիմությունից ձայն չկա, ընդդիմություն ուր է, ինչ որ գրառումներ են կատարում, մոռացեք, եկեք համախմբվեք այն մարդկանց շուրջը, ով կփորձի մի բան անել, կարող միգուցե չճանաչված, միգուցե երիտասարդ,
Միգուցե քաղաքական, ну, իմ համար քաղաքական գործի չանձամբ իմ համար, ես դա վիրավորական եմ համարում այդ եզրը, հա, որտեղ մեր մեզանում քաղաքականությունը շատ վատ արդեն ասոցիացիաներ ունի, պետական գործիչների, թող լինեն երիտասարդ, պետական մտածելակերպով, ազգային, ոչ թե ազգայնական, դա մեծ տարբերություն է, ոչ թե ազգայնական, այ ազգային մտածելակերպով, տղաների, աղջիկների, կանանց շուրջ, ով կփորձի մի բան անել, մինը պետք չի նստել ու սպասել, ինչ կանի ընդդիմությունը, ոչինչ չի անի։ Ես ասել եմ, նորից կրկնում եմ, եթե այս երկրում իշխանապողությունը եղավ անցնցում, դա կլինի վերջնական ապացույցը, թեև իմ համար արդեն իսկ պարզ է, որ ընդդիմությունը եւ այս հայրենադավերը գործարքի մեջ են։ Դրա համար ես ասում եմ, պետք չէ սպասել, պետք է միավորվել այն մարդկանց շուրջ, ու ես գիտեմ, որ շատ շուտով այդ մարդիկ կհայտնվեն եւ նրանք կոչ կանեն։ Միավորվեք նրան շուրջը, փոխենք իրավիճակը։ Բայց այս թեզն էլ կա, չէ՞, որ ասում են, հա, փոխենք իշխանությունը, բայց ինչ ենք անելու, երբ Ադրբեջանը, Թուրքիան, այսպես ասած, սուր են ճոճում, ու մեր դիմաց է դրված է երկու պայմանագիր, որը սրանք չստորագրեն, եկողն է ստորագրելու, դրանից փախչել չի ստացվելու։ Ով նման բան ասում է, կներեք, ղալատ է անում։ Երբեք հանձնվել, վնգստալ ու ասել անելանելի է վիճակը, չի կարելի։ Մենք Աստված ունենք, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, ի՞նչ է նշանակում անելանելի։ Անելանելի է միայն, երբ որ քո դագաղի կափարիչին արդեն հող են լցնում քո բարեկամները եւ ընկերները, դա է անելանելին։ Ռևանշ ենք անելու Թուրքիայի, Ադրբեջանի հետ կապվելու։ Եկեք մենք հիմա այնպես ամպագորգոր բաներ չասենք, ռևանշ ենք անելու, ի՞նչ անելու ենք։ Մենք եկեք լուր անենք, չասենք մենք սա ենք անելու, մենք նա ենք անելու, տեսանք, երեք ամիսա մենք անելու ենք, մենք ով մեր հետ չի Նիկոլա, մենք սա ենք անելու, մենք նա ենք անելու, տեսանք ինչ արեցին, այսօր լուր են, հիմա ես նորից եմ ասում, ավելի լավ է, Չերչիլը, այդ նույն Չերչիլը, նորից եմ ասում, աչքիս լույսը չի, բայց այդ արտահայտությունը շատ լավ արտահայտություն է, որ ով ասմա կտո վայնի պրիտպաչիտայիտ պազոր, պալուչայիտ ի վայնու ի պազոր, հիմա մեր միակ ճիշտ ուղին դա համախմբվելն է և կրվելն է, մենք պետք է կրվենք մեր թշնամուդը, մենք կհաղթենք, առաջ Աստված, մենք կհաղթենք, մենք չենք պարտվի առնվազն, մենք չենք ընդունի դա, չենք ընդունելու դա, ստորագրեն նրանք, չստորագրեն, այս ժողովրդի հայ ազգի արգանդը դեռ չի մահացել, ու այնքան այս ժողովուրդը այնքան զավակներ ունի, բավարար զավակներ ունի, որպեսզի չընդունեն դա, բայց պետք է այդ պարտվողական, վայ մենք ինչ անենք, մենք ինչ խեղճենք, թուրքերը ու ադրբեջանցիները թուր են ճոճում եւ այլն, պետք չէ նման դրաման, ով է գա ստորագրել, ուրեմն ով է գա լինելու է հայրենադավ ու նրանց հետ գործարքի մեջ։ Դա դադարեցրեք այդ ամենը։ Նիկոլ Փաշինյանն էլ էր ասում, որ ցավից է երեխա, ցավից նաև երեխա է ծնվում։ Ի վերջո այսքան ցավից երեխա է ծնվելու, թե ինչ է ծնվել։ Քաղաքականությունը, աշխարհաքաղաքականությունը դա ցանկալի արվեստ չէ, դա հնարավորի արվեստն է։ Մենք այսօր ունենք հնարավորություն ճիշտ ուղի վրա կանգնելու և դուրս գալու այս իրավիճակից, շատ լավ դուրս գալու, սպիտակ ձիու վրա դուրս գալու, բայց դրա համար մենք պետք է առաջին հերթին մեր երկիրը մաքրենք հայրենադավերից, այսօր մարդիկ մարտական տրամադրված, իննը ես եմ մարդ, ինձ երբ որ հարցնում են, ասում են ինչպես ես, ես միշտ մարտական եմ, բայց շատ մարդիկ են մարտական տրամադրված, բայց գնալ պատերազմել ունենալով թիկունքում սիստեմիկ համակարգված դավաճանություն պետական ամենաբարձր էշելոններում, ընդդիմությունում, դա անհեթեթություն է, դրա համար պետք է առաջի հերթին երկիրը մաքրել հայրենադավերից, նրանց հետևում կանգնած քաղաքական ուժերից, որոնք ընդդիմության դրոշ են ճոճում, և ճիշտ
քաղաքական երկխոսության արդյունքում մեր դաշնակցի հետ ժամանակ շահել, որպեսզի ամրապնդել մեր բանակը։ Հավատացեք, հայ ռազմիկի նման ռազմիկ գոյություն չունի աշխարհում։ Պարոն Գրիգորյանի դեպ հավաստի ախտը մեր տղաները այնպես էին կռվում, ես նորից եմ ասում, ռուս զինվոր, որևիցե մի զինվոր, որևիցե մի ազգի չէր կռվի այնպես, ինչպես կռվում էին մեր տղաները, ու նրա դեմ, ինչի դեմ կռվում էին մեր տղաները 44 օր։ Դա ես իմ աչքերով եմ տեսել։ Չկա տենց բանակ, չկա հայ ռազմիկի նման ռազմիկ գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան կայքը հրապարակացա այդ հավաստի աղբյուրը, նշել էր, թե ինչ է ուզում Ռուսաստանը, այսպես ասած, մեզնից, մեր ռազմավարական դաշնակիցը, եւ նրանք այնտեղ թվել էին ամեն ինչ, բացի այն, ինչ իսկապես, հա, Ռուսաստանը ուղղակիորեն մի քանի անգամ ուզեցել է մեզնից բիոլաբորատորիաների, այսպես ասած, փակում։ Ինչու այդ հավաստի աղբյուրը չէր անդրադարձել նաև բիոլաբորատորիաների հարցին, չէ՞ որ ամենատարբեր, այսպես ասած, ազդակներով Ռուսաստանը իսկապես պահանջում էր Հայաստանից սա։ Ну, գիտեք, ձեր կողմից նշված այդ հավաստի աղբյուրը իր ընտանիքով, իր շրջապատով, մենք բոլորը շատ լավ արդեն ու ողջամիտ մարդիկ գիտակցում ենք, որ հակառուսականության հիմնական գործիքները եւ հակառուսականություն տարածողը, սփռողը նրանք են հանդիսանում, դրա արմատները շատ ավելի խորն են, դրա հակառուսականության արմատները լատենտ են, ասեմ ձեզ, լավ քողարկված են այն քաղաքական ուժերի մեջ, դրանց ղեկավարության մեջ, այն քաղաքական ուժերի, որոնք այսօր խաղում են ընդդիմություն եւ աճեցրել են եւ բերել են այս հայրենադավերին իշխանության, հակառուսականությունը այնտեղ է, արմատները։ Սրանք ընդամենը, ինչպես նաև այս հայրենիքի դավաճանությունները, հերթական ցենց իրար հետևից։ Դա տեխնիկ, նրանք տեխնիկական կատարող են, նրանք նույնիսկ քաղաքական նման հասունություն չունեն, տեխնիկական կատարողներ են։ Ինչ վերաբերում է կենսաբանական լաբորատորիաներին, ապա ես ձեզ պետք է ասեմ, որ ես նույնիսկ չէի ակնկալում, որ այս հայրենադավերը կարող է կենսաբանական լաբորատորիաների մասին խոսեմ, որովհետև եթե դուք հետևեք ռուսական անալիտիկ մամուլին, օրինակ Վայենը, պոլիտիչիսկա անալիտիկա եւ այլն, նրանք արդեն բաց էի բաց ասում են, որ մեր անվտանգության խորհրդի քարտուղարի բասկաթորը խայտարակողը ստում է, լկտի ստում է։ Հիմա արդեն նա հասկացավ, որ նրա լկտի սուտը կենսաբանական լաբորատորիաների վերաբերյալ արդեն բացվել է, այսինքն բառացիորեն մարդիկ գրում են։ Նա արդեն չի թաքցնում, որ լինելով ՀԱՊԿ-ի անդամ երկիր, նա գնում է հանդիպում է, ասենք, ՑՌՈՒ, ՆԱՏՕ, արդեն իմաց չկա, հասկանում եք, հայրենադավերը ի սկզբանե նրանց իշխանության բերելու նպատակը եղել է երկրի արտաքին քաղաքականության վեկտորի փոփոխությունը, որը փորձում էին, այդ վեկտորի փոփոխությունը լավ նախապատրաստվել էր նրանց նախորդող իշխանությունների կողմից։ Հիմա պետք էր այդ շիֆտը անեին։ Հիմա նրանք դա անում են, նրանք փորձեցին դա անեն Ռուսաստանին փշի-փշի անելով, այսինքն տեսան, որ Ռուսաստանը չի վստահում իրենց։ Նրանք ասեցին, դե լավ, հիմա արդեն անում են առանց որևիցե մի քողարկման, այն նրանց պարագլուխը արդեն Ռուսաստանի հանդեպ հասցեին ակնհայտ մեղադրանքները, բարբաջում, հա, հետո վախենում է, նա բարբաջում է եւ վախենում է, հասկանում եք, նրա մոտ փոփոխություններ են, այդ պահին նա վախեցավ, նա կասի, ես Ռուսաստանի անուն չեմ տվե, հետո գնաց, ասենք, չգիտեմ, դեղորայքը ընդունեց, մի քիչ հանդարտվեց, նա նորից կրկնի, որ դա Ռուսաստանն է, հասկանում եք, մենք գործ ունենք, ես ամենավին էլ չեմ ցանկանում ասել, որ մենք գործ ունենք անմեղսունակի հետ, որովհետև աշխարհակաղակական այն բևեռները, որոնք խաղադրույք են դրես այս հայրենադավերի վրա, երբեք խաղադրույք չէին դնի անմեղսունակի վրա։ Նա շատ լավ հասկանում է նա ինչ է անում, պարզապես նա այսօր փորձում է լուծել իր անվտանգության խնդիրը, հանուն իր սեփական անվտանգության, ես ձեզ ասեմ, նա վախկոտ տեյակ է, շատ է վախենում, ցավից էլ է շատ վախենում, դա ինձ թվում է, կփաստեն այն մարդիկ, ով իր հետ
շփվել է որոշ վայրերում, այդ վախը կենթանական վախը ընդ որում այդ խմբավորման մեծամասնության մոտ է այդ կենթանական վախը, այն որ այդպես լավ կռիվանող տղաների եւ այլն, որտեւ նրանց մեծամասնությունը ես արական սերը նկատի ունեմ, նրանք երբեք իրենց կյանքի ուղիով նրանք որևիցե մի բանով չեն առանձնացել, հա, կարելի ասել նույնիսկ իրենց սեփական շենքում վերելակը կան չեն, վերելակը կարող է չգար, այսինքն այդ մարդիկ այսօր շատ վախեցած են, նրանք հասկանում են, Գրիգորյան, ու գիտեք ոգին դանենց բան է, որ այն Աստծո կողմից է տրված, չի լինում որ մեկը լինի ոգով, ասենք, ու հետո չունենա այդ ոգին, դա մարդու տեսակ է, այսինքն ճակատին գրելով չի, գլխարկի վրա գրելով չի, հա, դա այդպես չէ, ու նրանք երբեք դա չեն ունեցել, նրանք պարզապես, ասում եմ, սեփական ժողովրդին մոլորեցնելով, լկտի խաբելով տարան դեպի սպանդը, նրանք կատարում են եւ առ այսօր կատարեցին մեր գոյաբանական թշնամու ցանկությունը եւ առ այսօր շարունակում են այդ ցանկությունները կատարել, եւ դրա համար ես ասում եմ, որ պետք չէ հաշվի առնել եւ նրանց որևիցե մի, նրանք չեն կարող գործել կամ նրանց որևիցե քայլ չի կարող լինել հոգուտ մեր երկրի, հոգուտ հայկի, ինչպես նաեւ ես համարում եմ, որ ընդդիմության քայլերը չեն կարող լինել հոգուտ հայկի, ընդդիմության քայլերը կարող են լինել այսպես կոչված ընդդիմության, կարող են լինել հոգուտ իրենց իշխանության գալու, բայց ոչ հոգուտ այս ողբերգական իրավիճակից դուրս գալու, այդ իսկ պատճառով ես ասել եմ եւ նորից շեշտում եմ զինվորականներին, կռվող տղերքին, միացեք առաջի հերթին զինվորականները, այս երկիրը զինվոր, մենք հիմա ռազմական իրավիճակում ենք, այս երկիրը մոտակա մի քանի տարին պետք է ղեկավարվի զինվորականներով, մեր բոլոր տնտեսական ճյուղերը պետք է ուղղված լինեն առաջի հերթին մեր բանակի կարիքները բավարարելու համար, մեր բանակը փառապանց բանակը, ինչպես իմ մարտական ընկեր Մխիթար Աղասյանն է ասում, զինվորը չի կարող պարտվել, նա կարող է զոհվել, մեր զինվորը չի պարտվել, մեր զինվորը զոհվել է, բայց չի պարտվել, եւ զինվորականությունը, ֆիդայինները, կռվող տղերքը, նրանք են իրավիճակ փոխելու, նրանց ժամանակն է այսօր, իհարկե քաղաքացիական մեր փորձագիտական շրջանակները, եթե կունենան խիզախություն միանալ, այլ ոչ թե սեփական կոնյուկտուրային նկատառումների ձեռնելով սպասել ով կհաղթի հետո նոր հաղթողի կողմը ընդունել, ինչպես նրանցից շատերը ըստ երևույթին իրանց ամբողջ կյանքի ուղի ժամանակ արել են, դա լավ չի, դա ոչ մի լավ բանի, իրենց համենայն դեպս չի բերի, իսկ նրանք ով կփոխի երկրում իրավիճակ, միանշանակ դա չի մոռանա, այնպես որ եթե մի բանով կարում են օգնեն, թող գան միանան օգնեն, այդ թվում նաև մեզ, ինձ, իմ ընկերներին, հա, եւ մենք սպասելու ժամանակ չունենք, մենք պետք է կռվենք, մենք հող հանձնելու, հող, ջուր, օդ, սա հայկական հողը, ջուրն ու օդն է, մենք հանձնելու թշնամուն տալու չունենք, մենք վերադարձնելու ունենք այն, ինչ իրանք հափշտակել են, խլել են, գողացել են մեզանից, հասկանում եք, նրանք, դա նրանց է, չէ, նրանք չեն գողոնի համար զոհվել չեն ուզում, մենք պատրաստ ենք զոհվել, որտեվ դա մեր հարազատն է, դա մերն է, ու ես ձեզ ասեմ, նրանց պետք չի այդ հողը, նրանք գալիս են մեր հետևից, նրանք մեզ են ուզում ոչնչացնել, նրանք հայկն են ուզում ոչնչացնել, հային են ուզում ոչնչացնել, դա մեր ժողովուրդը պետք է հասկանա, որպեսզի չկրկնվի ցեղասպանությունը, նույն բանը կատարվում էր ցեղասպանության ժամանակ 1890-ականների կեսից, երբ որ սկսեցին ջարդել Օսմանյան կայսրությունում հայ բնակչությանը, մեր մտավորականները այն ժամանակվա կոնկրետ մասնագիտություն, բժիշկները, իրավաբանները եւ այլն, հա, նրանք չեն անհանգստանում, երբ որ գյուղացիական բնակավայրերում ջարդեր, հլը մի բան է ասում էին, նրանք են մեղավոր, երևի իրանց լավ չեն պահե, վերջում եկան իրենց է հասան, այ դրա համար ես ասում եմ, այսօր անտարբեր, անտարբերը դա նույն հայրենադավն է,
անտարբեր մարդ պետք է չլինի։ Սա գոյաբանական խնդիր է։ Ուստի պետք է գան եւ միանան։ Պետք է միանան, որպեսզի միացալ ուժերով մենք իրավիճակը փոխենք Աստված առաջ, ու մենք կփոխենք։ Չի կարելի պարկել եւ սպասել, որ գան քեզ մորթեն, չի կարելի։ Սերո Պաղպյուրը ասում էր. Առանց հացի մնացեք, առանց զենքի երբեք։ Այսօր թշնամին ատամները սրած կանգնած են, նույնիսկ հատուկ իրավիճակ չի հայտարարվել, այլ մոբիլիզացիայի մասին, զենք բաժան եւ այլն չեն խոսում դրա մասին։ Միթե պարզ չէ, որ նախապատրաստում են այս հայրենադավերը, ցեղասպանություն են նախապատրաստում, ընդդիմությունն է լուրը։ Է, միթե պարզ չէ։ Միթե պարզ չէ ինչ է կատարվում։ Երազներով պետք չէ ապրել, իրականությանն է պետք նայել։ Վաղը եթե երազխից կամ Վայոց Ձորիկո, եթե հարցակում լինի, ինչ եք մտածում։ Թե պետքա վազեն օթանավակայան, օդը փակվելու է։ Փակվելու է։ Եվ որտեղ են փախնելու։ Երևան մոլ, Դալմա մոլ, ինչ որ մի այլ մոլ, դրա համար քաղաքապետը ապաստարաններ սկսել է սարքել։ Հա, դե չգիտեմ ինչ է սկսել սարքել։ Ես պարզապես արդեն 2 տարի է, չգիտեմ հետևում եք թե ոչ, իմ Facebook-յան էջում զգուշացնում եմ, պատրաստվեք պատերազմի, հայեր, պատրաստվեք պատերազմի, 2 տարի է արդեն։ Տարատեսակ նամակներ եմ ստանում, պարոն Գրիգորյան, լավ էլի, նորից պատերազմ, ինչի։ Թո ոչ մեկին չթվա, որ ես երազում եմ պատերազմի մասին։ Ոչ մեկին չթվա, որ ես չեմ վախենում պատերազմից։ Ով չի վախենում պատերազմից, նա չգիտի ինչ է պատերազմը։ Ես չեմ ուզում պատերազմ, բայց պատերազմը անխուսափելի է, անկախ ամեն ինչից։ Եվ մենք պետք է սառնասրտորեն պատրաստվենք եւ կրծքով դիմավորենք այս խնդիրը։ Խնդիրը լուծում են եւ դնում են մի կողմ։ Տղամարդիկ այդպես են անում, գլուխը ջայլամի նման չեն մցնում հողի մեջ։ Մեր դեպքում հողը չկա արդեն, բետոնա։ Օգտվելով այս առիթից, ես ցանկանում եմ շնորհավորել մեր բոլոր մանկավարժների օրը, այսօր նրանց տոնն է, ցանկանում եմ շնորհավորել իմ մանկության դասատուին Սաֆարյան Նատալե Տիգրանովնային, իմ դասխեկին Վերելովնային ու բոլոր իրական մանկավարժներին, ոչ թե նրանց, ով անտրությունների ժամանակ լցոնումներ է կատարում, ես նրանց մանկավարժ չեմ համարում, ես շնորհավորում եմ բոլոր մեր իրական մանկավարժներին, ով մարդ է դաստիարակում, մարդ, հայ մարդ, ցանկանալ իրենց քաջ առողջություն, երկար տարիների կյանք եւ որ շատ մոտալուտ ապագայում նրանք շարունակեն հայ մարդ դասիարակել արդեն հայրենադավերից մաքրված Հայքում եւ Արցախում։ Մեզ մնում է միանալ շնորհավորանքներին, շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։